Սեպտեմբերի 25-ին վերջապես իր դռները հանդիսատեսի առջև բացեց Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի նոր շենքը։ Այդ օրը 50-րդ թատերաշրջանն էր։ Առաջին օրը թատրոնի կոլեկտիվը հանդիսատեսի ուշադրության ներկայացրեց Մեծն Պարոնյանի «Մեծապատիվ մուրացկանները» պիեսը։ Տիգին Մելինե, նախ ուզում եմ շնորհավորել ձեզ 50-ամյակի կապակցությամբ և նոր շենքում վերջապես ներկայացումներ բեմադրելու կապակցությամբ։ Եկեք հիշենք 5 տարիները։ Հիշենք, Կարեն, սիրելիս։ Ինչպես կարող ենք չհիշել 5 տարիները, երբ նրանք շատ լավն էին, անչափ լավը, որ ես այդ 5 տարիները որոնում եմ, որովև իսկական թատրոն էր այն ժամանակ, շենքը հին էր, խարխուլ էր, բայց մենք այնպիսի բեմադրություններ ունեինք, որ պիտի մնամ պատմության մեջ, թատրոնի պատմության մեջ։ Հիմա սրանով ես չեմ ուզում նորը բնովել ամենևին, ուղղակի շնորհակալ եմ շնորհավորանքի համար 50-ամյակի արդիվ և նոր շենքի բացման արդիվ։ Ես շատ ուրախ եմ, որ վերջապես երկար դանջանքներից հետո մեր կոլեկտիվ ունեցավ իր բեմահարթակը, իր շենքը, որ մենք այլևս տնվոր չենք, այլ մենք ունենք մեր սեփականը։ Շատ դժվար էր մեզ համար, շատ, 20 տարի անցավ, 2 տասնամյակ անցկացրինք։ Հիմա մենք բացեցինք նոր շենքը, մենք մեր նոր ներկայացումով, մեծապատիվ մուրացկաններ ներկայացումով, իրավետ, իհարկե դա շատ բացշաճ էր, որովհետև թատրոնը կրում էր հենց Պարոյանի անունը, և ամոթ էր, որ մենք պարոյանական ներկայացում չունենք։ Ես ուրախ եմ դրա համար, որ մեր թատրոնի գեղարվեստական ղեկավարը ձեռք մեկնեց մեծապատիվ մուրացկաններին, և ես ուրախությամբ մասնակցում եմ այդ ներկայացման մեջ։ Մենք բոլորս էլ շատ ուրախ ենք և գոհ, որ ունենք մեր շենքը։ Միայն մնում է մեզ, որ մենք լավ աշխատենք, շատ լավ բեմադրություններ ստեղծենք, ստեղծագործենք։ Մեր գեղարվեստական ղեկավարը երիտասարդ, շատ տաղանդավոր ուժ է, և մեկը միսի հետևից երաժշտական գործեր է աշխատում բացթողել, և կարծում եմ, որ մեր թատրոնը կունենա լավ ավակա, և ցանկանա, ես մի ցանկություն եմ, որ մենք հասնենք նրան, ինչ որ ունենք 50-52 թվականներին, թատրոնի դեմքը չգործներ, որովհետև մենք կամաց 50-տվերից 52-53 մինչև 57 տիվը երաժշտական թատրոն էր, բայց կամաց անցանք կոմեդիաների։ Ես կուզենայի, որ դա նորից վերականգնվեր, որովհետև հայկական օպերետը պետք է մնա, պետք է ապրի, չպետք է գործի, չպետք է մեռնի։ Իհարկե մեռնելը շատ ուժեղ խոսք է, չի մեռնի երբեք, բայց թե եթե ուզենան մերցնել, կմերցնեն իհարկե, ցանկալի կլիներ, որ չմեռներ, ապրեր մեր հայ երաժշտական թատրոնը։ Ես կարծում եմ, որ երբեք չի մեռնի հայ երաժշտական թատրոնը, այսօր մենք տեսնում ենք, որ այն նորից վերածնվել է և կշարունակի վերածնվել և ավելի զարգանալ։ Հաջողություն ձեզ։ Շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։